Պարոն Ավինյան, հարցս ուղիղ քննարկվող հարցին չի վերաբերվում, բայց կապված է, ինձ խիստ անհանգստացնում է մեկ անձից գնումների շարունակական միտումը և վերջին գնումներից մեկը, որ կատարել եք նոյեմբերին կնքված պայմանագրով, դա 202.406.000 դրամի, այսինքն գրեթե կես միլիոն ԱՄՆ դոլարի պայմանագիրն է մեկ անձից ուղիղ գնումով, ընդ որում նույն կազմակերպությունից, որից եւս մեկ անգամ մեկ անձից գնումով եւս կես միլիոն ԱՄՆ դոլարի նախորդ տարի էիք կատարել ամանորյա ձևավորման աշխատանքների համար։ Ընդ որում, գիտեք, որ նախորդ տարի այդ աշխատանքների արդյունքում վնասվել էին պատմական արժեք ներկայացնող շենքեր, եւ այս տարի քաղաքապետարանը հայտարարեց, որ նորից վնասվելու են այդ շենքերը եւ նորից ծակվելու են այդ շենքերը։ Ես ուզում եմ հասկանամ, օրինակ, եթե ձեր բնակարանը վերանորոգելուց լինեիք եւ ստացվեր այնպես, որ գոհ չլինեիք կատարված աշխատանքից, այսինքն ձեր բնակարանը ավիրած լինեին, դուք եւս մեկ անգամ այդ նույն կազմակերպության հետ կաշխատեիք, քաղաքի դեպքում ինչ եք այդպես անում։ Պարոն Գրիգորյան, խնդրեմ։ Պարոն Եթյան, նախ շատ շնորհակալություն եմ հայտնում, որ ի տարբերություն ձեր գործընկերոջ, գոնե դոլարային արտահայտմամբ տիվը ճիշտ նշեցիք, որ 202 միլիոնը կես միլիոն դոլար է, ոչ թե 2 ամեն դեպքում։ Ինչ վերաբերում է մնացած հարցին, ուրեմն ոչ մի արձանագրում, որ կազմակերպությունը ոչ պատշաճ նախորդ տարի կատարել իր աշխատանքները, նման արձանագրում չի կատարվել, ընդհակառակը ոնց որ նախորդ տարի նախատեսվել է պայմանագրով, որ շենքերին միջամտությունը, որը անհրաժեշտ էր աշխատանքի իրականացման համար, հետևանքները պետք է վերացվեն, պատասխանատու ասում են, որ վերացվել են, անցած տարի աշխատանքային խումբ էր ստեղծվել, որի ղեկավարը ես էի, անձամբ ես եմ հավաստվել, որ բոլոր աշխատանքները պատշաճ իրականացվել են, առնվազն իմ գնահատմամբ եւ հակառակ ապացուցող, որովհետեւ փաստ այսքան ժամանակ ոչ մեկ չի կարողացել ներկայացնել։ Ինչ վերաբերում է այս տարվան, մի փոքր խեղալում եք այն բառերը, եթե ինձ եք մեջ բեր, որ նույնպես հաստատել ենք, որ այս տարի էլ է վնասվելու երևույթ առասարակ մենք այդ տերմինաբանությունը չենք ընդունում, իսկ ինչ վերաբերում է այս տարվան, հաշվի առնելով այն ժամանակը նախագծի իրականացման, որը ավելի շատը քան անցած տարի, մենք նախատեսել ենք թվով ավելի քիչ միջամտություն, մասնավորապես մետաղական կոնստրուկցիաների կիրառման միջոցով, որի վրա սարքավորումները կամրացվեն, ինչը կենթադրելի ավելի քիչ միջամտություն, այսինքն ավելի քիչ անցքեր, որոնք ինչպես եւ անցած տարի փակվել են, այս տարի նույնպես նախագծի իրականացումից հետո կփակվեն։ Ավելին, հարցը քննարկվել է Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությանը կից գործող գիտամեթոդական խորհրդում, որտեղ հարց է տրվել, արդյոք ավելի նվազ միջամտություն ենթադրող մեթոդ կարող է առաջարկվել թե ոչ մասնագետ ճարտարապետների կողմից եւ այդ մեթոդը չի առաջարկվել։ Հիմա թող բոլոր քաղաքացիները իրեն գնահատեն, ելնելով նրանից, թե տոնակատարությունը ոնց կկազմակերպվի, անցած տարի գնահատել են, այս տարի էլ կգնահատեն, արդյոք արժի այդ միջամտությունը այն արդյունքին, որը մենք ստանում ենք։ Եվ իմ համար շատ ցավալի է, որ թե լրատվականները, թե միգուցե դուք, շատ հույսով եմ, որ այդ միտումը չեք շարունակի, խոսում եք միայն անցքերից, բայց մի հատ տեսանյութ, թե ինչքան երեխաների, ինչքան քաղաքացիների գոհունակությունն է եղել այդ նախագծի իրականացումից, եւ այս տարի էլ կլինի, վստահ եմ, մի հատ տեսանյութ չպատրաստվեց։ Շնորհակալություն։ Պարոն Երիցյան, արձագանք։ Եթե չեմ սխալվում, դուք մասնագիտությամբ ճարտարապետ չեք, խորհուրդ կտամ ուղղակի խորհրդակցել երկարաժամկետ ինչ է լինում այդ դեպքերում եւ իրենք ձեզ թանգամանալից կբացատրեն։ Խեղաթյուրելու խնդիր բացարձակ չկա, ձեր խոսքերն են, որ այս տարի նույնպես անցքեր լինելու են, բայց անհամեմատելի ավելի փոքր քանակով։ Ինչը նշանակում է, որ նախորդ տարի այդ նույն կոնստրուկցիաները կարող էին հավաքվել անհամեմատելի ավելի քիչ քանակով, այսինքն դուք հրապարակի շենքերի վրա լավ փորձարկում եք, գուցե 2 տարուց առհասարակ բարձեք, որ այնքան զարգացել աշխարհը եւ ճարտարապետությունը, որ կարելի է այդ կոնստրուկցիան անել առանց շենքը ծակելու օրինակ, բայց դա իհարկե գիտություն է, որը գուցե տարիներ հետո հասու լինի քաղաքապետարանին։ Գուցե, պարոն Երիցյան, արձագանքելու կարող եք։ Պարոն Երիցյան, ես խնդրեմ, որ դուք ասուլիսը եթե դիտել եք եւ որից մեջբերումներ եք անում ամբողջությամբ դիտեք, որտեղ այնտեղ ես նաեւ առանց որևիցե հարցի սեփական կամքով միանգամից անդրադարձել եմ, թե ինչի դա անցած տարի հնարավոր չէր անել եւ ինչի է հնարավոր անել այս տարի եւ հիմա էլ իմ պատասխանում նշեցի, որ նախագծի իրականացման ժամկետները խիստ տարբեր էին անցած տարի եւ այս տարի, որտեղ անցած տարի կար խնդիր, որը հնդացած առաջացավ և դվեց կառավարության կողմից, որ լուսերի վառման արարողությունը պետք է համընկնի մանկական եվրատեսիլի բացման հետ, իսկ այն տեխնոլոգիան, որը այս տարի, որով այս տարի իրականացվելու աշխատանքը, ենթադրում է ավելի ժամանակատար պրոցես։ Ճիշտ է, այո, ես ճարտարապետ չեմ, ինչպես և դուք ինչքանով ինձ հայտնի է, և դրա համար ես նույնպես նշեցի, որ դուք էլի զարմանալի ձևով ոնց որ անտեսեցիք իմ պատասխանը, որ քննարկվել է մեթոդաբանությունը ճարտարապետների հետ, ԿԳՄՍ գիտամեթոդական խորհրդում, և որևէ ձեր ասած գիտական այլ առաջարկ, որը ենթադրում է, որ կարա ամրացվի սարքավորումները առանց անցկերի, չի առաջարկվել։ Դա եղել է մասնագետների եզրակացությունը և ոչ թե իմ, ոչ մասնագիտական եզրակացությունը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, պարոն Երիցյան, կներեք, դուք հնարավորություն ունեցաք ձեր հարցերը տալու, ասեմ ավելին, ելույթի հնարավորություն ունեք, բայց այնուամենայնիվ, քանի որ աուդիտորական մեր կազմակերպություն ներգրավելու հարցի հետ ուղիղ փոխկապակցված չի, ես առաջարկում եմ այս հարցերը տալ հարց ու պատասխանի ֆորմատում։